Բարև ձեզ, սիրելի բարեկամներ։ Կամուրջի այս հաղորդումը մենք սկսում ենք Գերմանիայից։ Գերմանիայի Հեսեն երկրամասի Ֆրանկֆուրտ քաղաքից։ Ֆրանկֆուրտը գտնվում է Մայն գետի ափին։ Ֆրանկֆուրտում կա հայկական համայնք, որը գործում է 30 տարուց ավելի։ Այսօր մենք կայցելենք հայկական համայնքի անդամներին եւ կզրուցենք իրենց հետ իրենց պրոբլեմների, իրենց կյանքի խնդիրների մասին։ Ներկայանում Հեսենի հայ մշակութային միություն, մեր միությունը այդպես է կոչվում, և ես ներկայացնում եմ այդ միության վարչությունը այստեղ Գառնիկի հետ միասին, Այվազյան Գառնիկը։ Մունչնի ռադիոյից լսացել եմ 30,000 հայություն կա Գերմանիայում։ Հիմնականում որտեղից են հայերը, ասենք, Գերմանիայում, Հայաստանից, Պարսկաստանից։ Ամեն տեղից, Հայաստանից, թե Պարսկաստանից, Տաճկահայ եւ Լիբանահայ, Սուրիահայ։ Ամեն ձևի հայ, այսինքն Սուրիահայ, ամեն երկրներից։ Բայց այստեղ այսօր հավաքված են հիմնականում հայաստանցիներ եւ ուրեմն պարսկահայեր։ Եվ ամենաակտիվ մասն երևի այդ երկու խումբն են, հա՞։ Երկուսը, հավաքանում է երկու խումբ։ Այն խնդրումն է, որ երբ որ հայաստանցիների խնդիրները Գերմանիայում, երբ որ Հայաստանից մարդիկ այստեղ են գալիս, իրենց թվում է, որ այստեղ միայն այն է, որ դու եկար Գերմանիա եւ ամեն ինչ բոլոր հարցերդ լուծվեցին, բայց ամենահամար առաջի հարցը լեզուն է, որ պետք է սովորեն։ Հետո լեզվի հետ միասին արդեն գալիս է քո ստատուսի խնդրումը, որ դու պետք է, եթե եկել ես այս երկիր, ու ես բոլոր հայերին խորհուրդ եմ տալիս, եթե մտնում են Գերմանիա, ուրեմն պետք է մտնեն ճիշտ ստատուսով, այսինքն պետք է Հայաստանից այդ ամեն ինչը տեսնվի։ Եթե գալիս են անիրավունք վիճակում, ուրեմն նրանք այստեղ չեն կարող նորմալ ճիշտ կյանք վարել, որովհետև այս երկիրը շատ նայում է դու ինչ վիճակով ես այս երկրում։ Կարող ես դու շատ բարձր մարդ լինել, բայց շատ ցածր վիճակում լինել ու շատ վատ վիճակի մեջ հայտնվել։ Ես լսել եմ ռեկետով են, ինքը իրեն բնույթով շատ ինտերնացիոնալ քաղաք է։ Այստեղի երևի մոտ 40-ից 50% արդեն արտասահմանցիներ են, արտասահմանցի, այսինքն դրա մեջ մտնում են տարբեր ազգերի ներկայացություն, ամբողջ։ Այսինքն դուք չեք զգում շովինիզմ ձեր նկատմամբ։ Մենք Ֆրանկֆուրտում չենք զգում։ Մենք այդպիսի մեզ դրանում, որ նայում ենք, տեսնում ենք, որ ուրիշ քաղաքներում դա ավելի վառ է արտահայտված։ Իսկ Ֆրանկֆուրտում մի քիչ ավելի մեղմ է այդ ամեն ինչը, որովհետև այստեղի բոլոր գերմանացիները մի քիչ, ինչպես իրենք են ասում, ավելի բաց գերմանացիներ են։ Իսկ արդեն տեղափոխվենք Երևան, ուրեմն Երևանի ապրանքագիտության տեխնոլոգիական համալսարանը, որտեղ հանդիպում ենք համալսարանի ռեկտոր ակադեմիկոս պարոն Հովանեսյանին եւ պրոռեկտոր պարոն Ալեքսանյանին։ Ես կարծում եմ, որ հավասարությունը միայն օրենքներով չի սահմանվում։ Կա ներքին տրամադրվածություն, ներքին զգացմունքայնություն, որ մարդը անկախ նրանից, ինչպես էլ որ նրա նկատմամբ լավ վարվեն, միևնույն է, ինքը զգալով, որ գերմանացիների հետ է ապրում եւ անպայման գերմանացի եւ հայը կա, այդ ներքին տարբերությունն անպայման կլինի, անկախ այն բանից, թե օրենքները ընդհանրապես բոլորին հավասար են նայում։ Միևնույն է, մարդը, նույնիսկ եթե այդպես էլ նայեն, միևնույն է, մարդը զգալով, որ ինքը հայ է, փոքրամասնություն է եւ ապրում է Գերմանիայում, միևնույն է, ինքը իրեն ճշված կզգա, որովհետեւ միշտ կմտածի, որ եթե հանգարց հարց լինի Գերմանացու եւ հայի միջեւ, նախընտրությունը կամ նախապատվությունը կտան Գերմանացու։ Դա յուրաքանչյուր փոքրամասնության հոգեբանության մեջ նստած է, որը հետագայում իհարկե այդպիսի տերություններում ազգային նացիոնալիզմ են ստեղծում, հակառակ ագարագի կողմից էլ շովինիզմ են ստեղծում։ Էսի բան գոյություն ունի։ Ես ուզում եմ ավելացնել,
պարոն Ալեքսանյանը ասացին, որ Գերմանիայի այդ օրենքները, որ հավասար էին տարբեր ազգերի համար, գործում էին նաև Հիտլերի ժամանակ, երբ որ այդ նույն օրենքների հիման վրա հրեաների ջարդը կազմակերպվեց։ Օրենքը երբեք, օրենքը ոչ մի պետության մեջ, երբեք ազգային պատկանելությունը չի վերացնում մարդկանց մեջից։ Ամեն գերմանացի և ամեն ամերիկացի գիտի, որ ինքը ով է, դիմացինը ով է։ Օրինակ Ամերիկայում ես գիտեմ, նույնիսկ օրենքով պատժում է, եթե նրա ազգային պատկանելության մասին խոսվի, բայց շատ հարցերում ամերիկացին գիտի, ինքը ամերիկացի է, հայը հայ, և հայը այդ ինչի, որ հասնում է ամերիկացին, երբեք չի կարող հասնել։ Գերմանիայում առավել ևս, Գերմանիան խո իր անցյալից գենետիկորեն չի կտրվել, գերմանացի ազգը, գերմանացի ցեղը ինչպիսին կար, որ Հիտլեր ծնեց, նույնպիսին մնացել է։ Դժվարությունները, որոնք մենք հանդիպում ենք այս երկրում, բնական է մշակույթների կամ նիստուկացների տարբերության հետ շատ կապված է լինում։ Օրենքի դեպքում, երբ որ մարդ չի ճանաչում այս երկրի օրենքը, բնական է նորից դժվարություններ են առաջանում՝ լեզու, շարժու ձևը, և դա բնական է ազդում է իրեն բարոյա հոգեկան վիճակի վրա։ Հայաստանցիներին խնդրել, որ եթե նույնիսկ իրենք ցանկացած երկիր գնում են, միշտ մտածեն, որ ինչ-որ մի լավ բան պետք է անեն Հայաստանի համար։ Բոլորս, ամեն մեկս, եթե մի փոքր օգնենք ու մտածենք ինչ-որ ժամանակ գործով այստեղից գնանք ու Հայաստանում ինչ-որ մի բան անենք, դրանով կլինի մեր ամեն տեղ գնալը արժեքավոր։ Եթե մենք գնանք ու մոռանանք, մի օր ամբողջ Հայաստանը բոլորս կմոռանանք։ Ես ուզում եմ բոլոր հայաստանցիներին ասել, ամեն մեկս պետք է մի փոքր լավ բան անենք այդ երկրին, ոչ թե գնանք ու մոռանանք։ Այդքանը։ Իսկ ո՞մը ճակատագիրը գցում է այստեղ։ Խորհուրդ կտայի, մինչև գալը լավ հետաշկրվեն, որպեսզի տարիներ չկորցնեն, ամենաթանկ բանը ժամանակն է։ Իմ փորձից եմ ասում, եթե ես օրենքները լավ իմանա, ես 5 տարի չէի կորցնի։ Մի քիչ լավ թող իմանան, ինչ այրան սպասում նոր կան։ Կյանքի ամենալավ տարիներն են, կարծեմ, ձեզ մոտ, չէ՞, այդ 5 տարին։ Կարելի է ասել այդպես։ Որ ափսոս, որ մենք այսօր չենք կարողանում մեր ամբողջ պոտենցիալը օգտագործել Հայաստանում։ Եվ դա էլ բնական է, որովհետև մենք 70 տարի աշխատել ենք ամբողջ, մեր ամբողջ պոտենցիալը, մեր այսինքն ներուժը նպատակադրված է եղել մի հսկա հզոր պետության, մեր մասշտաբները մեծ են եղել։ Հիմա մենք դեռ չենք հարմարվում այս փոքր տարածքին, և ինչ անենք այս փոքր տարածքում, մենք այս փոքր տարածքի համար մտավոր տեսակետից և որպես աշխատուժ շատ ենք։ Ես կարող եմ բառով ասեմ, որ ես մի հատ առակա, որ ասում են սազի ձայնը հեռվից քաղցրե։ Եվ բոլորս էլ, երբ որ մատ երկրի մեջ ենք ապրում, չի տարվում Պարսկաստան, Հայաստան կամ ուրիշ մեր երկիր, կարծում ենք ուրիշ երկրում, եթե ապրենք, մեր կյանքը ավելի լավ կլինի։ Բայց երբ որ մտնում ենք մի հատ ուրիշ երկիր, տեսնում ենք դժվարությունները այլ չէ որ պակսում է, այլ շատ ու շատ շատանում է։ Եվ միջով գանք այդ դժվարությունների դիմաց պայքարենք, արդեն հոգեկան տանջվանքներ ա մեր համար առաջանում այդ երկու բառը։ Շնորհակալություն ձեր կարծիքի համար, ընտրեմ դուք։ Ես ուզում Հայաստանի հայերին ասել, որ ինչպես Էման ասեց, որ սազի ձայնը հեռվից ավելի քաղցրե, ճիշտ է, ամեն մեկս ինչ-որ մի պատճառներով այստեղ ենք ընկել, մեկ աշխատանքային պատճառներով, մեկը մի ուրիշ պատճառներով, բայց իսկապես եթե Հայաստանի մեջ ես չես զգում դա, երբ որ դուրս ես գալիս օտար երկիր, նոր ես հասկանում իսկապես Հայաստանի քաղցրությունը։
կարոտում ես մի ուրիշ ձևով։ Եթե Հայաստանում ուշադիր չէիր, թե դու մաքուր հայերենով էիր խոսում, թե մի քիչ ռուսերեն եւ այլ, այստեղ դու ուղղակի տենչում ես, որ խոսես զուտ հայերենով, երեխաներին սովորես լավ հայերենով։ Ինչքան հնարավոր է շատ պատմես Հայաստանի մասին, այսինքն կարոտը շատ մեծ է, որ դուրս ես գալիս։ Ու ինչ էլ որ ունենաս, թե կուս Մերսեդես քշես, մեծ տուն ունենաս, բայց երբ լիակատար երջանիկ չես, այսինքն ուզում եմ ասել, որ այդ որ շատ ձգտում են դուրս գալ, դուրս գալ, երջանկությունը օտար հողում չի։ Որ մենակ էս իմ հույսն է, այսինքն ամեն կարծում եմ հայի հույսը, որ լրիվ հայ ունևորները, թե Ամերիկայում, թե որտեղ որ ապրում են, վերադառնան Հայաստան կամ նվիրատվություններով, կամ չեմ արդեն Հայաստան ինվեստիցիոններով աշխատեն, որ գործ ստեղծեն ժողովրդին։ Ինչու չեն գնում։ Ինչու չեն գնում, չեմ մանում իրանց ինքնասիրություններից, ամեն մարդ բան պայքարում ավելի լավ ապրի, չեմ, մի քիչ այդ բան հայասիրությունը պետք է առաջանա հայերի մեջ, զարմանում եմ ինչու չեն անում այդ գործը։ Պետք է վերջապես հայերը իրանց երկիրը նորեն ուժի դրդապատճառները շատ քիչ են, ասենք իրանց համար վերադառնալու կամ հակա վերադառնան, կարիք չի վերադառնան, թող նվիրատվություններ լինի, թող ինվեստիցիոններ լինի, որ հայերը դուրս չգան երկրից, այդ գործարանները աշխատանքի կցեն, որ այդքան ժողովուրդ եւ գործողներ դուրս չգան, ամենը աշխատանք պետք ունեն, չէ՞։ Սա ոչ թե շուտ զուլվելու է, ինքը տարբերակ չունի հայ մնալու։ Եթե վերադառնալու միտքն է մեջը կա, ծրագրեր ունեն, որ եկել աստե, որ ստեց ինչ-որ երեխան չուզում վերադառնալ։ Միջոցով երեխան դաստիարակվում է ծնողների հետ, ընտանիքում, նրան վեստը չի դաստիարակում, այդ վեստի ցանկությունն է, որ չվերադառնա, մնա ստեղ, բայց եթե ընտանիքը ուզում է վերադառնա, մենակություն կա այստեղ։ Ենենցա որ Ամերիկա օրինակ ամենը հավաքել մետեղ, այստեղ է այնտեղ էլ է նույն խնդրը կա, այնտեղ մի կարծեք որ իրար է թա։ Շատ մասամբ իրար շուրջ են աշխատում մնալ, բայց այստեղ այդ առիթը չկա, այսինքն մենք որ այստեղից գալիս ենք, շատ տարբեր տեղեր, հերու տեղերից են գալիս, որ շապատը միայնակության խնդրն է, մարդու անձի միայնակության։ Այո, եւ շփվելը եւ հայի հետ այդ մահատ մեծ խնդրա շփվելը։ Իսկ այժմ տեղափոխվենք Երևան, ուրեմն Երևանի ապրանքագիտության տեխնոլոգիական համալսարանը, որտեղ հանդիպում ենք համալսարանի ռեկտոր ակադեմիկոս պարոն Հովանեսյանին եւ պրոռեկտոր պարոն Ալեքսանյանին։ Բացի այսօր այսօրվա դրության, բացի Ռուսաստանից, ամենտեղ էլ հայերը իրենց միայնակ են զգում լեզվի պակասի իմաստով եւ ձգտում են համախմբել, գաղութներ կազմել, հայկական գաղութներ կան շատ տեղերում, բայց օրինակ Մոսկվայում այդպեսի պրոբլեմ գոյություն չունի, որտեղ լեզվին տիրապետում են։ Դա միայնակությունն էլ ժամանակավոր երևույթ է, եթե հարմարվեն, լեզուն սովորեն, աշխատանքը այդպեսի ասենք, թե աշխատանքը այնպեսի բնույթ ունենա, որ ասենք, թե գերմանացիների մեջ աշխատեն, աշխատանքը մարդուն միայնակությունից վերացնում է, աշխատանքը շատ բան է որոշում։ Եթե լավ աշխատեն, աշխատանք ունենան, միայնակ չեն զգա։ Ես կարծում եմ, որ եթե հայերը այնտեղ ձգտում են անպայման միմյանց մերձենալ, դա բնական ցանկություն է, բնական հատկանիշ է, որովհետև նույնիսկ Հայաստանում էլ, Երևանում էլ ծայրամասերից եկած մարդիկ, որոնք տարբեր շրջաններից են, իրար մոտենում են։ Դա գենետիկ բան է, ցեղի, ազգի, տոհմի ինքնությունը հավաքական ձևով պահպանելու իմաստով, դա ինքնապաշտպանական բնազդից եկող բան է, դա բնական բան է, դա միայն հայրին չի հատուկ, բոլորին այդպես հատուկ, բոլորն էլ ձգտում են միավորվել, իրոք գաղութները ստեղծել, միավորվել, որպես, որովհետև դրանով
պաշտպանություն ավելի ինքնապաշտպանություն ավելի երաշխավորված է։ Ինչ եք ուզում հատկապես հայերի հետ շփվեք։ Այսինքն մենք մեր ազգը, մեր այդ զգացումը, մեր սովորությունները շատ տարբեր է։ Մահ հատ մեզ կուլտուրի պրոբլեմա ասա, որ մենք շատ տարբեր ենք իրանց հետ։ Ինենց որ կամ պետք է մենք ընդհանուր փոխենք մեզ իրանց նման ելենք, որ լավ մեզ զգանք։ Թե ինենց որ շատ դժվար է, այդ մահ հատ մեզ պրոբլեմա, որ կամ պետք է մեզ փոխենք, ընդհանուր սարքենք իրանց։ Այդ երկերուին ասես զուլվենք, ոչ թե փոխվենք, այլ զուլվենք։ Կամ համակերպվենք։ Համակերպ։ Իսկ կան տենց զուլվողներ, ճանաչում եք։ Զուլվողներ կան, այո։ Հայ ազգից։ Այո։ Զուլվողներ նրանք են, որ բոլորովին համար չեն գնում, իրանց երեխերը հայերեն չեն սովորեցնում, կամ եւ որ իրանց ամուսիններ գերմանացիա ստիպում են, որ երեխան իրավունք ունի հայերեն խոսի, այդպես բաներ։ Շատ են լսացել եւ տեսել։ Եթե հայ մարդը որտեղ էլ որ լինի, չի տարապում թեր արժեկության բարդույթով, նա հպարտանում է, որ ինքը հայ է, հպարտանում է իր գենով, իր էթնոսով, իր կարողություններով բնածին, ապա նա անհամեմատ ավելի շատ կձուլվի։ Նա աստիճանաբար իր այդ գծերը, իր հատկանիշները կփոխանցի իր սերունդին, իր երեխային, եւ այդպես մեկից մյուսին փոխանցվելով սերունդը կզգա, որ ինքը հայ է եւ չի կորցնի իր ազգային դեմքը, իր ազգային դիմագիծը։ Իսկ զարգացած երկրներում շքեղ կյանքը, այսպես ճոխությունը, նաեւ ապոլիտիկ, ոչ ազգային, կոսմոպոլիտիկ այդ տրամադրությունները անպայման իհարկե մարդուն կմղեն աստիճանաբար հեռանալու իր արմատներից, իր նախնիներից, իր ազգային տրադիցիաներից, սովորություններից եւ այլն։ Ես այդ կարծիքին եմ։ Ես կարող եմ ասեմ, որ Գերմանիայի ազգը իրան բարձր ազգ է կարծում։ Ասում ես աշխարհի մեջ ամենը լավ ազգն եմ, ամենը լավ արյունն ունեմ։ Դա իր կարծիքն է։ Արիական ցեղ։ Իր արիական ցեղն է։ Եվ իրանց կյանքը իսկականից ապահովված է։ Գերմանիայի մեջ գերմանացին ապահովված կյանք ունի։ Օտարական որ գալիս է ստի ապրի, ասում են, հա, մեր սարքածը օտար ու քյուզմա օգտվի։ Եթե մենք ինչ դժվար է վերջանում, ես էլ եմ դժվար կվերջանեմ համար։ Ուրեմն, մի օք եթե ուզում եք Գերմանիա ապրի, թե Հայաստանից չի տարբերվում, Պարսկաստանից, Ամերիկայից տարբերություն չունի։ Պիտի իմանա, որ այստեղ ես ես եմ, ես ենեմ չկա։ Գերմանից մեզ ամենը բարձրն եմ, դու ինչ ուզում ես ենես ցած ես։ Պարոն Մխիթարյան, Ֆրանկֆուրտում ասվեց, որ գերմանացիները լինելով արիական ցեղ, թերա գնահատում են, այսպես նուրբ ասած, հայերին այնտեղի, այդ դուք ինչ կասեիք այդ առումով, չէ՞ որ հայերն էլ են արիական ծագում ունեցող ազգ։ Դա գալիս է այն վախնդրից, թե ինչքանով մենք գիտենք մեր հայոց պատմությունը, եւ ինչքանով ենք հայոց պատմության կարևորագույն դրվագները կապված այլ ազգերի հետ, մենք իցույց դնում ոչ աշխարհին, այդ թվում նաեւ ուրեմն գերմանական ցեղի նկատմամբ։ Ասեմ ձեզ, որ գերմանացիների նախահայրերը դրանք կելտերն են, եւ դեռ դարեր առաջ նրանք ապրել են Սևանի ավազանում, Սևանի ավազանի մոտ Տվարտենիսի շրջակայքում, եւ արիական կուլտուրայի տարածման ժամանակ, երբ որ կատարվում էր ժողովուրդների եւ ցեղերի մեծ միգրացիան, նրանք, այսպես կարելի ասել, Բալկանների վրով տեղափոխվեցին Եվրոպա եւ ստեղծեցին այնտեղ իրենց պետականությունը եւ իրենց ցեղը։ Այսինքն նրանք մեր եղբայր, ուրեմն, տեսակի ցեղի ներկայացուցիչներն են, եւ դա նաեւ բացատրվում է իրենց անվանմամբ։ Օրինակ, տեսենք, գերմանացիները իրենց ասում են Ալեման, կամ Գերման, կամ Հերման։ Իսկ մենք շատ լավ գիտենք, որ ուրեմն հերը դա հուր, հեր, հայ բառն է, իսկ մանը դա հայերենում մարդ բառն է։
իշմե կար մանչուկ բարը, մանչուկ բարը։ Եվ դա միանշանակորեն բանշանակում է հուր տարերքի մարդ, այսինքն հայ մարդ, այսինքն գերմանացիների անվան մեջ արդեն դրված են նրանց օգնելու խնդիրը։ Եվ թեկուզ վերցնենք իրենց էպոսը, բավարական ասենք թե էպոսը, որը մեկը մեկի նման է մեր բացասացուցի Դավիթ, ասենք էպոսի հետ, բայց ցավոք սրտի այս բոլորը պետք է տեղ հասցնել, այս բոլորը պետք է ուրեմն բացատրել։ Մենք արիական ցեղի մայր, ցեղախումբն ենք, եւ մեր տարբեր հատվածներ այսօր ապրում են աշխարհի տարբեր վայրերում։ Դրանք գերմանացիներն են, իռլանդացիներն են, բրիտոններն են, շոտլանդացիներն են, գաղիացիներն են, սլավոններն են եւ այլն եւ այլն։ Եվ շատ կարեւոր է այս ամեն ինչ իմանալ։ Իսկ այդ ռասիզմի երևույթները, որոնք շովինիզմի, ռասիզմի երևույթները, որոնք դեռ պահպանված են այսօրվա Գերմանիայում, իրենց դասելով բարձր կարգի, իսկ ուրիշ բոլոր երկրորդներին, երկրորդ կարգի, երրորդ կարգի, ուրեմն ազգեր, այդ դրա դեմ կամ ասենք դրա համար ինչ պետք է անեն մեր հայրենակիցները այնտեղ։ Հատեսեք, դեր երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ, երբ որ Ադոլֆ Հիտլերը ուներ շատ վատ վերաբերմունք հայերի նկատմամբ, Գարեգին բնժդեին եւ դրոյին հաջողվեց պատմական եւ այլ փաստաթերով ապահովել հայերի արելիները, եւ դրանով մենք փրկեցինք բավականի մեծ քանակությամբ ուրեմն հայերի կյանքը։ Այժմ էլ պետք է ուղղակի շատ մեծ բացատրական աշխատանք տալեր պատմական այլ բնագավառներում, որպեսզի ճանաչենք մենք իրար։ Ուղղակի այսօր սովորական գերմանացուն ասել, գիտես, որ դու միայն դու չես արի, այլ կան նաև այլ արիցյակներ, դա քիչ է։ Դրա համար պետք են հենց այսպիսի հաղորդումներ, որպեսզի յուրաքանչյուր գերմանացի իմանա, որ հայը իր եղբայրն է, եւ ոչ միայն իր եղբայրն է, իր արի եղբայրն է, այլև մեծ եղբայրն է։ Եվ մեծ եղբոր նկատմամբ չի կարելի ուրեմն վատ վարվել, որովհետև մեծ եղբայրը մնում է միշտ մեծ եղբայր, եւ միշտ ամենադժվար պահին նա օգնության է շտապում իր փոքր եղբորը։ Շատ կարևոր է իմանալ, սա պետք է անել, որպեսզի դա միշտ այդպես լինի։ Խելոք ելար, Գերմանիա կարող ես ապրես։ Ես այս կրթություն եմ, ես արուն եմ, ես ո՞նց կարող ես ապրես, եթե խելոք եղար, ասենք միլիոնատեր կարո՞ս, միլիոնատեր դառնաս։ Միլիոնատեր չկա այստեղ։ Միլիոնատեր քանի ու քի շատ մեծեր միլիոնատեր այստեղ կան, որ աշխարհը կառավարում են, եւ դրանք ամենը Ամերիկայն ապրում, միլիոնավորներ այստեղինն էլ։ Ամերիկան ամենամեծ տեղն է, որ աշխարհը պտտասնում է։ Այստեղ հավասարություն է։ Այսինքն եթե ես մատ մեքենա կարող եմ առնեմ, գերմանացին կարող առնի։ Այսինքն մատ հավասար կյանք կա, եւ գերմանացի լեզուն առաջին կարեւոր բանը որ պիտի սովորա մարդ։ Եթե ասենք կմասրար խոսալուտներսը արդեն հետ ես մնում։ Եթե նոք ուզմաստիկ առաջ լեզուն պերֆեկտ սովորի, գոստեղ մատ գործը ունենա եւ կա խելոք ծեով իրանց մոտենա։ Այստեղ ով իրա գործի մասնակետության ներսը կարողանա իրա գործի ներս առաջ գցի, եւ աշխարհի որտեղ որ անցնեք, առանց նեղուցնկաչել չես կարող ապրես։ Պարոն Մխիտարյան, նաև ասվեց, որ հայերը այնտեղ իրենց զգում են շատ միայնակ, եւ ընդհանրապես դժվարությամբ են համակերպվում տեղի պայմանների, օրենքների հետ։ Այլ այդ ձեր խորհուրդը որպես հայ արիների միության տնորեն, դուք ո՞նց եք կարծում, ընդհանրապես հայ արիների արտագաղթը ինչ երևույթ է իրանից ներկայացնում։ Հայ արիները ընդհանրապես իրավունք չունեն արտագաղթելու մայր հայրենիքից։ Ինչու՞, ընդհակառակը գերմանացիները պետք է գան Հայաստան, օգնեն, որպեսզի չլինի այդ արտագաղթը, որովհետև մենք ծառի բունն ենք, նրա արմատներն ենք, իսկ ծառի արմատները չի կարելի թողնել հողից դուրս, իսկ հողը դա մայր հայրենիքն է, որտեղ երբ որ ծառը չուրացավ, կչուանան նաև ճյուղերը, իսկ ճյուղերը դրանք մեր արի եղբայրներն են, այսինքն այն ցեղերը, որոնք ունեն արիական ծագում եւ որոնց մայր հայրենիքը Հայաստանն է։ Այս իմաստով պետք է ամեն ինչ անել, որպեսզի ընդհակառակը լինի ներգաղթ եւ ոչ թե արտագաղթ, բայց այդ բոլորը անելու համար մենք պետք է վերականգնենք մեր արիական կոդը, գենետիկ կոդը, իսկ դա հնարավոր է անել միայն առողջապետության պայմաններում, դա հնարավոր է միայն անել այն դեպքում, երբ որ կլինի նպատակ վերականգնելու մեր արիական պետականությունը։ Կուզեի հայաստանցիներին խնդրել, որ եթե նույնիսկ իրենք ցանկացած երկիր գնում են, միշտ մտածեն, որ ինչ-որ մի լավ բան պետք է անեն Հայաստանի համար։ Բոլորս ամեն մեկս, եթե մի փոքր օգնենք ու մտածենք ինչ-որ ժամանակ գործով այստեղից գնանք ու Հայաստանում ինչ-որ մի բան անենք, դրանով կլինի մեր
ամեն տեղ գնալը արժեքավոր։ Եթե մենք գնանք ու մոռանանք, մի օր ամբողջ Հայաստանը բոլորս կմոռանանք։ Ես ուզում եմ բոլոր հայաստանցիներին ասել, ամեն մեկս պետք է մի փոքր լավ բան անենք այդ երկրին, ոչ թե գնանք ու մոռանանք։ Այդքանը։ Ամենելով Հայաստանից առաջնորդին նա կտրվում է իր արմատներից, որտեղ մենք դեռ չգիտենք նա գնալով տարբեր երկրներ ու՞մ է տան այնտեղ զոհվում հայը, որտեղ այնտեղ կան եւ թուրքեր, եւ արաբներ, եւ հրեաներ, եւ չեչեններ, եւ ամեն տեսակի մարդիկ կան, նույն ասենք թե Գերմանիայում, նույն Հոլանդիայում, նույն Ֆրանսիայում, նույն Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ասենք մենք չգիտենք այդ հայը արդեն որպես արի արդեն մեր համար կործված չէ, արդյոք մեր ազգի մեր տեսակի համար կործված չէ, դրա համար նա չպետք է կտրվի արմատներից, նա չպետք է կտրվի իր մայր Հայաստանից, չպետք է հայը արտագաղթի, հայը կարող է ժամանակավոր գործերը ուղղակի գնալ, կամ մշակութային գործերով գնալ, տեսնել աշխարհը եւ հետ գալ, բայց մնալ, ապրել, լքել հայրենիքը, դա անթույլատրելի է։ Եթե մենք ուզում ենք մնանք որպես հայ, եթե մենք ուզում ենք որպես մնանք տեսակ, եթե մենք ուզում ենք շարունակենք մեր տեսակի, այսպես ասած, կյանքը վատարերի հետագա ընթացքում, սա է գլխավորի մասը և իմ կոչը, վերադարձեք հայրենիք։ Thank you.